Արցախի պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը հայտնել է, որ 3 գիշեր ժամը 23:40-ին ռուս խաղաղապահները Գորիս քաղաքից փորձել են Արցախ տեղափոխել թվով 27 արցախի քաղաքացիների, որոնց թվում եղել են նաև երեխաներ, կանայք ու տարեցներ, սակայն Գորիս Ստեփանակերտ Մայրուղու Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհի արգելափակված հատվածում ադրբեջանցիները արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Ադրբեջանցիների միջամտության հետևանքով արցախցի 4 կանանց ինքնազգացողությունը վատացել է։ Վերջիններից խաղաղապահները շտապօգնության մեքենայով տեղափոխել են Ստեփանակերտ Երտի բժշկական կենտրոն, իսկ մնացածներին ռուս խաղաղապահները վերադարձրել են Գորիս, քանի որ երկարատև բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Ադրբեջանը լրիվ հակառակ մոտեցումն է ցուցաբերում Արցախից Հայաստան մեկնողների մասով, ինչը ուղղակիորեն փաստում է Արցախից հայրին հեռացնելու նրանց հանցավոր վարքագիծն ու մտադրությունը, գրել է Արցախի պետնախարարը։ Թեմայի շուրջ կզրուցենք նաև Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչպես են ներկայացնում եղածը Բաքվում։ Բոլորովին հակառակ կերպ, ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկությունների համաձայն Շուշիում վերջերս ստեղծված մոդուլային հիվանդանոցին կից գործող շտապօգնության ծառայությունը իբր կանչ է ստացել Շուշիից ոչ հեռու գտնվող այդ միջադեպի մասին, որը մարդկանց հոսպիտալացման անհրաժեշտության վերաբերյալ, եւ որ բժիշկները, գիտակցելով, որ հայերի պետք է օգնեն, այնուամենայնիվ համաձայնվել են, այսպես մեծ հումանիզմ ցուցաբերելով, գրում են, թե իբր բժիշկները երկու շտապօգնության մեքենայով ժամանել են տեղ, շփվել են հիվանդների հետ ադրբեջաներեն, իբր նրանց ադրբեջաներեն են տիրապետել եւ համաձայնվել են տեղափոխել իրենց հիվանդանոց, եւ լռում են այն մասին, որ իրականում այդ բժիշկներ ներկայացված անձինք պնդում էին, որ հիվանդ հայերին պետք է տեղափոխեն Շուշիի հիվանդանոց։ Կարող ենք, չէ՞, պատկերացնել, որքան ահաբեկված կլինեին այդ մարդիկ։ Այնուամենայնիվ արդյունքում համաձայնվել են տեղափոխել Ստեփանակերտի հիվանդանոց, բայց պնդում են, թե իբր մինչ այդ նրանց առաջին բուժօգնություն են ցուսաբերել եւ դրանով փրկել են հայերի կյանքը։ Այդ բժիշկներից մեկը այժմ Բաքվում դարձել է լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, որպես հերոս են նրան ներկայացնում։ Այդ անձը, Վալիդ Ալիևը, հարցազրույցներից մեկում ասել է. «Աննկարագրելի զգացում եմ ապրել, ես հայերի կյանք եմ փրկել»։ Իհարկե լռում են այն մասին, որ այս ամենը հետևանքներ հենց այն բանի, որ ադրբեջանցիները ահաբեկել էին այդ հայ հիվանդ ծեր եւ մարդկանց եւ կանանց, ինչի հետևանքով 3-ը այդ կանանցից ուշաթափվել էին այն բանից հետո, երբ ադրբեջանցիները ներխուժել էին արցախցիներին տեղափոխող ավտոբուս։ Եվ իրականում ոչ մի առաջին օգնություն նրանք չեն ցուցաբերել, ընդամենը տեղափոխել են այնել այն պատճառով, որ արգելել են նույնը առնել ռուս խաղաղապահներին։ Իդեպ շատ մեծ հարց է, արդյոք այդ մարդիկ իսկապես բժիշկ էին, լուրջ կասկածելու հիմք կա, մանավանդ որ ականատեսների պատմածով Ստեփանակերտի հիվանդանոցում այդ անձանցից մեկը հայկական դրամ օգտագործելով օգտվել է սուրճի ավտոմատից եւ սուրճ է խմել այնտեղ։ Շատ տեղին հարց է, որտեղից Շուշիում գործող հիվանդանոցի բժիշկի մոտ հայկական դրամ։ Ամենայն հավանականությամբ այդ մարդուն հատուկ նախապատրաստել էին, ցուցմունքներ էին տվել, որ փող էին տվել, հավանաբար նպատակը այն էր, որ ցույց տա, թե նա Ստեփանակերտում իրեն ինչպես հարազատ տանն է զգում։ Արդյոք այսքանից հետո լի շարունակում եմ պնդել, որ Արցախի շրջափակում չկա։ Հետաքրքիր է, որ մինչ վերջերս ադրբեջանցիները առանձնապես չէին խոչընդոտում այսպես առանձնացված բաժանված ընտանիքների միավորմանը, խոսքը այն արցախցիների մասին է, որոնք դեռ ամիսներ շարունակ առաջ հայտնվել էին Հայաստանում եւ ցանկանում էին վերադառնալ հայրենիք։ Իհարկե ռուս խաղաղապահները եւ Կարմիր խաչն էին կազմակերպում այդ ամենը։ Այժմ արդեն դա էլ են արգելում եւ այսինքն շրջափակման օղակը շարունակում է սեղմվել։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, ադրբեջանական մամուլը գրում է, որ արգելել էին, քանի որ ռուս խաղաղապահները չէին համաձայնեցրել իրենց գործողությունները Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Բայց միաժամանակ պնդում են, որ ճանապարհը փակել են բնապահպանները, էկոլոգները, այլ ոչ թե պետությունը կամ ուժային կառույցները։ Այսպիսով փաստորեն խոստովանում են, որ այդ գործողությունները պետական քաղաքականություն են եւ որ ճանապարհը փակած անձինք ոչ թե բնապահպաններն են, այլ պետական քաղաքականությունը իրականացնող մարդիկ։ Եվ իսկապես մի շարք փաստեր վկայում են, ապացուցում են այն, որ
Արցախից Հայաստան տեղափոխվելու խոչընդոտները շատ ավելի քիչ են, քան Հայաստանից Արցախ տեղափոխվելու դեպքում, անգամ այն դեպքում, երբ խոսքը հենց արցախցիների մասին է։ Այդ ամենը վկայում է այն մասին, որ Ադրբեջանի պետական քաղաքականությունը նպատակ ունի էթնիկ զտում իրականացնել Արցախում, հայաթափել Արցախը։ Ի դեպ, չմոռանանք, որ այն ճանապարհը, որը ադրբեջանցիները կառուցել էին Լաչինի տարածքով, այդ երեք ուղություն ունով, երեք գիծ ունեցող ճանապարհը, ենթադրում է, որ երկու գիծ տանում է Հայաստանի, երկու գիծ տանում է Արցախից Հայաստան եւ մեկը միայն Հայաստանից Արցախ։ Կարծում եմ, դա էլ կարևոր ազդակ է մեզ բոլորիս ուղված եւ դա էլ է փորձ անել այնպես, որ Արցախից հայերը տեղափոխվեն Հայաստան եւ ոչ մի դեպքում ոչ հակառակը։ Շնորհակալություն, Արցախ։